Կներեք, բարև ձեզ։ Մի բան հարցնեմ էլի, կասեք հիմա այսպես շրջելով մարզերով, ինչ եք զգում հասարակությունը, ինչ է ուզում, մարդիկ մարզերում ինչ են ուզում, արդյոք ձգտում են իշխանափոխության։ Հավատացին, որ մաքուր մարդիկ կան, ազնիվ և զորական և մտավոր։ Եվ գրչի վարպետներ, և զենքի վարպետներ։ Ինչ քայլերի եք պատրաստ և հետագա ինչի սպասի հասարակությունը, հետագայում ինչի սպասի հասարակությունը։ Հասարակությունը մեր հավատարմությանը անպայման աջակցելու է, որը ամենակարևորն է։ Իսկ իշխանություններին ինչ եք հորդորում։ Ճիշտն ասած, ոչինչ բան։ Նրանց էլ հորդորել ոչինչ չկա։ Այսինքն անխուսափելի է հեղափոխությունը։ Դե հիմա այդ բառերը ես չասեմ հեղափոխություն, չգիտեմ ինչ, բայց ամենայն դեպս հեղափոխություն չի լինելու։ Լինելու է իշխանափոխություն։ Արմատական։ Նկատի ունեք նաև ոչ իշխանականներին տեղափոխություն ասելով։ Ես նրանց էլ եմ համարում իշխանական։ Նրանք երբեք էլ ոչ իշխանական չեն եղել։ Այսօր էլ են իշխանական։ Իրենք էլ են խոստովանում դա։ Շնորհակալ եմ։ Բարև ձեզ։ Ներեցեք, կասեք, այսօր հիմնականում հասարակությանը ինչ խնդիրներն են անհանգստացնում, ձեզ մոտ ինչ խնդիրներ կան։ Հասարակությանը շատ խնդիրներ են, աշխատանքի, սոցիալապես անապահով են, դժվար է, ամեն ինչն է, գազը թանկ, լույսը թանկ, բոլոր վարձերը, բոլորը, բոլորն էլ պրոբլեմ է, այսօր խնդիր է, ամեն ինչն էլ խնդիր է, և գյուղացու, և բոլորի համար։ Այ գյուղացին պատրաստ է ոտքի կանգնել։ Կանգնած է ոտքի, բայց դրամ չունի, որ կհասնի Ազատության հրապարակ։ Այո, 1000 դրամ չունի, որ նստի մարշրուտին։ Այդ ավտոբուսի փողը չկա, թե գնաս։ Այ դրա համար դուք մի ձեռնարկեք, ավտոներ ուղարկեք, որ գան լրբել են, բոլորն էլ ուզում են, որ իշխանափոխություն լինի և ազատ ապրեն բոլորն։ Բոլորն էլ ուզում են, բայց դեռ չեն անում գան։ Իսկ ինչ եք հորդորում իշխանություններին, ինչ եք հորդորում։ Հրաժարական տան, խելոք թողեն էտա։ Խելոք, առանց արյունի հրաժարական տան, թողեն էտա։ Ոնց որ Լևոն Տեր-Պետրոսյանը գնաց ունեցել թող իրանք։ Հաջողություն ձեզ, հաջողություն։ Մի հատ զրույց։ Այդ ցավը տալ, գնացեք։ Բարև ձեզ։ Ներեցեք, կասեք իշխանություններին ինչ եք հորդորում, արդյոք հավատում եք, որ հնարավոր է հեղափոխություն։ Չի հնարավոր չի, ամեն ինչ էլ հնարավոր է։ Իսկ դուք կարծում եք հնարավոր է հեղափոխություն։ Այո։ Ինչ ճանապարհով գյուղը ոտքի կկանգնի։ Բա ոչ չի կանգնի, սաղ էլ կկանգնի։ Ինչի ոտքի կկանգնի, պատճառները կթվարկեք։ Որը սաղն աշխատանք է։ Արա երկրորդ հալիկոպտեր ցույց անելի։ Բարև ձեզ։ Կներեք, կասեք այսօր հասարակությանը հիմնական ինչ խնդիրներ են հուզում և թե մարզերում և թե առհասարակ։ Ինչ կարամ ասեմ։ Արա ինչ ասես, ասա, ամեն ինչ էլ խնդիր է, չեն կարող ապրենք։ Բոլոր տեսակետներով մենք խնդիրներ ունենք և աշխատատեղերի համար և ամեն ինչի համար, մեր երեխեքի համար, որոնք որ այսօր ժամանակ մեծ խնդիրներ են առաջացնում մեր ապրելակերպի համար։ Շնորհակալ եմ։ Որ ալիքի լրագրող եք։ Խոսք եմ, խոսք եմ, հայրիկ ջան։ Հա, խոսք եմ։ Ժողովուրդ։